Արցախի Անրային հարուստատեսյան եթերումներ կապնակնած ձեզ ողջունում բարի ու հաճելի տրամադրությամբ։ Ուրախ ենք հերթական հանդիպմանը։ Այսօր թեև մեր ներկապնակին երկու գույն կա, բայց կարծում եմ հագեցած ու հետաքրքիր կլինի։ Կղնախաչ սարի ու սարին թառած աստղերի խաղը, նրանց շողշողուն լուր մնջախ խաղը, վաղ լուսաբացի մեղմ շամանդաղը, մեր գյուղի շուրջը դաշտերի եզրին նստած թարմշաղը, արտերն ալիքվող վաղորդյան սյուքից վարդերը բուրյան, ձորերում հնչող հավքի դայլայլը, նրա կանչն անցկալի, նրա մեղեդին ու սիրախաղը, այսօր վերստին իմ միտը ընկան։ Չքնաղ երկիրն իմ, իմ Ղարաբաղը, լեռներից անդին են հերու արևի խաղը, ցոլքը արևի բարձրաբոց խարույկ, գետի խոխոջն ու ցայգալուսի մեջ տների վրա են շողը շնշող, արտույտի անուշ արտորում նարտում, խրխինջը ձիու, ամառվա տապում մեղվի գվոցն ու սոխակի տաղը, հոգի սայրելով մի ուրիշ աշխարհ այսօր ինձ տարան, գյուղն իմ հայրենի, տունն իմ հայրական, մեր ավեր բաղը, կալեր նամահի անտերուչ, լքյալ մորը շիրիմը, իմ սրտի դաղը, մարդկանց ձայները թաղից այն թաղը, մեր աղջիկների զնգուն ծիծաղը աղբյուրի մոտից, մանկուտ օրերի մեր անհոգ խաղը, դավին անսովոր, ցավին անընտել, այսօր վերստին իմ միտը ընկան։ Մեր ողջ կյանքը միակ ընթարթ է, անցյալի ու ապագայի միջև, ասում է այսօրվա իմ զրուցակիցը, արձակագիր, թարգմանիչ Լևոն Ադյանը։ Լևոն Ադյանն ավարտել է Առաջաձորի միջնակարգ դպրոցը, ուսումը շարունակել է Բաքվի Պետական Մանկավարժական ինստիտուտի պատմաբանասիրական և Երևանի Պետհամալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետներում։ Բաքվի հայտնի դեպքերից հետո տարագրվել է Ռուսաստան, ապրում է Սանկտ Պետերբուրգում, Ռուսաստանի, Հայաստանի և ԼՂ գրողների միությունների անդամ է, հեղինակ է ինքնուրույն ու թարգմանական ավելի քան 30 արձակգրքերի։ Կյանքի ճանապարհին հեռու լեռներում իմ երկրի մարդիկ կորսված բարդիներ, այն հեռավոր ամռանը, տունը գյուղի ծայրին, անձրևից հետո հեռացող եզերք և այլն։ Գրքերը լույս են տեսել նաև այլ լեզուներով։ Պարոն Ադյան, շատ ուրախ ենք ձեզ կրկին տեսնել Արցախում և հյուրընկալել մեր հաղորդմանը։ Ես ինքս շատ ուրախ եմ, որ վերջապես հաջողվեց այս անգամ ևս գալ Արցախ, ուրախ եմ, որ նորից իմ հայրենիքում եմ։ Շուրջ 40 տարի ձեր բացակայությունից հետո սա արդեն թվով ձեր 3-րդ այցն է հայրենիք։ Ինչ զգացողություններ եք ունենում հայրենիքում գտնվելով։ Դժբախտաբար մի իմ երկու այցը այնքան էլ ուրախալի առիթով չի եղել, ապրիլյան էս դեպքերի կապակցությամբ եկել ինձ հավաքցելու հատկապես իմ մոտ ընկերոջ եղբորը պես հարազատ Միկել Հաջյանի ինձ համար շատ հարազատ նորեկի հիշատակին, բայց ամեն անգամ հայրենիք գալով ապրում ենք այն գեղեցիկ հուշերը։ Իմ մեջ ապրեցնում է, ես վերադարձել եմ մանկության այդ աշխարհը և դրա համար իհարկե շատ ուրախ եմ։ Ծնվել եք Մարտակերտի շրջան Չլդրան գյուղում, այս անգամ այցելել եք հայրենի գյուղ։ Իհարկե, այցելել եմ Չլդրան, նորից այցելել եմ մորս գերեզմանին վարդեր դնելու նրա շիլիմին, եղել եմ իմ ուսուցիչ իմ դպրոցի դիրեկտորի տանը, որ իմ կյանքում մեծ դեր է ունեցել։ Իսկ հայրենիքում այս տարիներին ինչ է փոխվել։ Այն տպավորությունը, այն աշխոժ, այն ուրախ տպավորությունը այլևս չկա, գուցե դրանից, որ մենք այլևս ոչ ջահել չենք այլևս և մենք այլ հայացքով ենք նայում աշխարհին։ Իբացի այդ, առաջ աշխոժ էր, մարդիկ փողոցները քայլում էին, դաշտերում աշխատում էին, հիմա ինչ-որ մեռյալ դրություն։ Այն ինչ դու ցանկանում ես, այն ինչ տեսել ես, այլևս այն չէ։ Ամենավառ հիշողությունն այդ տարիներից, որ առ այսօր ուղեկցում է ձեզ։ Մանկությունը, որտեղ ես դպրոցն ավարտել եմ, գյուղում 19 տարի գյուղում եմ ապրել, գյուղում ապրած յուրաքանչյուր տարի, յուրաքանչյուր օրը վառ հիշողությունը մնում է մեր մեջ, մնում է իմ մեջ։ 14-րդ դասարանում սովորելու ժամանակ
հենց քնությունները նախորդակ ինձ հեռացրել էին դպրոցից։ Եվ դպրոցի դիրեկտոր այն ժամանակ Արամայի Սարուժանյանն էր, իր կամքին հակառակ էր ստացվել, և ինքը նամակով գրել էր առաջադորի դպրոցի դիրեկտոր Վիգեն Աղաբաբյանին, որպեսզի օգնի 10-րդ դասարանը սովորեմ, ավարտեմ, և ամեն գալով ես իմ այցելության, իմ հարգանքի, իմ սիրտուխի մատուցումներով, այս անգամ ևս եղա իր մոտ, տեսա, արդեն 90-ամյակն է եղել, ես անցատարի էլ, որ եկել էի, հատկապես եկել էի իր 90-ամյակին մասնակցելու, բայց ես դժբախտ դեպքում ես շտապ վերադարձա Ռուսաստան։ Իսկ կցանկանայիք ընդմիշտ վերադառնալ Արցախ, բնակվել այստեղ։ Ուշ է արդեն, ուշ։ Մի մտովի, մտովի և շարունակ։ Լևոն Ազյանը մեծ հայր են ասել է։ Անկախ նրանից, որ ճակատագիրը ինչ-ինչ քմահաճույքով նրան նետել է օտար ափեր, Արցախից հեռու-հեռու վայրեր, բայց նա ապրում է Արցախում։ Ես մի առիթով ասել եմ իր մասին և ընդունվել է այդ խոսքը, որ Լևոն Ազյանը քայլող Արցախ է։ Ապրելով օտար երկրում, ձեր գործերում առավելապես պատկերում եք Արցախի առօրյան գյուղաշխարը, լեռնցու կյանքն ու հոգեբանությունը։ Ձեր խոսքով Ղարաբաղցի մարդուն, Ղարաբաղցու մարդկային դիմագծով ինչպես է դա ձեզ հաջողվում։ Երևի ապրելով օտար երկրում, հայրենի բնությունից, հայրենի գյուղից, հարազատ մարդկանցից հեռու, ես շարունակ մտովի վերադառնում եմ այդ վայրերը, այդ մարդկանց մոտ, և շարունակ պատկերելով նրանց առօրյան, երևի ինչ-որ պարտքի զգացում կա, որ ուզում եմ դրանով վերադարձել։ Այդ պարտքի զգացումն է երևի ստիպում, որպեսզի շարունակ ես գրեմ Ղարաբաղի մասին, շարունակ Ղարաբաղի մարդկանց մասին, իմ գյուղի մարդկանց մասին, որոնց ժամանակին ճանաչել, սիրել եմ, և այդ սերը անդոլ իմ մեջ մնում է։ Ձեր առաջին ստեղծագործությունը չափածո էր, որ տպագրեցիք, իսկ արդեն 60-ականներից հետո գրեցիք միայն արձակործեր։ Դա ուրեմն մանկության 4-րդ, 5-րդ, 6-րդ դասարաններում սովորելու ժամանակ բանասները էի գրում, գյուղեր կան չտպագրում էր, բայց հետո ես անցա արձակի, և իմ առաջին գործը արձակործը, որ տպագրվել է, դա Հեռու լեռներում վիպակն էր, որ տպագրվեց գրական Ադրբեջան հանդեսում, չեմ ուզում գովել, բայց ինչ-որտեղ ուշադրության արժանացավ, գրական թերթը անդրադարձավ այդ վիպակին Ստեպան Ալաջանյանի հոդվածով, նույն վերնագրով, որ Հեռու լեռներում գրող աճում, և այլ, և այլ, ուշադրության արժանացավ։ Երբեմն ինձ թվում է, թե Լևոն Ազյան մարդու և գրողի մասին ես շատ ավելին գիտեմ, քան գուցե իր լայն ընկերական շրջապատից մեկ ուրիշը, թեկուս այն ժամանակ ես գտնում եմ, ես այն կարծիքին եմ, որ Լևոն Ազյանի ընկերական, նույն այդ ընկերական շրջապատից յուրաքանչյուր կարող է այդպես արտահայտվի նրա մասին և մարդու և որպես գրողի։ Լևոն Ազյանին շատ վաղուց եմ ճանաչում, Բաքվի հայ մտավորականության աչքի ընկած դեմքերից է եղել միշտ էլ, մեր միջև ընկերական տակ հարաբերություններ միշտ էլ եղել են, ի վերջոնը մեր հայրենակիցն է, և ուզում եմ ասել, որ բավականին խոր ճանաչում եմ իրեն։ Լևոն Ազյանը աստվածատուր շնորհքի ու տաղանդի տեր գրող է, որ պարգևել է նրան հայրենի Չելդրան գյուղը իր հրաշք բնությամբ, որի սիրով առայսօր նա ապրում ու տարապում է հեռուներում։ Չելդրանի և առհասարակ Արցախի բնության բոլոր գեղեցկությունները իրենց խորհուրդներով արտահայտված են Լևոն Ազյանի ստեղծագործության մեջ։ Ես շատ հաճախ մտածում եմ, որ Լևոն Ազյանը ոչ միայն գրող է, տաղանդավոր, շնորհալի գրչի տեր անձնավորություն, այլ նաև տաղանդավոր վրձնի տեր նկարիչ, որտեղ միայն նկարիչները կարող են այդպես զգալ բնությունը, բնության խորհուրդը, բնության էությունը, ինչն արտահայտված է նրա ստեղծագործության մեջ։ Ձեր վեպերի, վիպակների ու պատմվածքների առանցքում, ինչպես նշեցիք, իրական պատմությունն է, իրական կյանքն է իր ամենատարբեր դրսևորումներով։ Այո, այդպես էլ կա, և վիպակների, և պատմվածքներում, բոլոր իմ գրվածներում իրական հենք կա, հատկապես իմ այդ վերջին վեպը,
որ կոչվում է Հրացով եզերք, այդ վեպը ամբողջապես իրական պատմություն է, իրական դեմքերով, նույնիսկ ազգանները չեն փոխված, իրական կյանք է։ Գնահատում են նրա արձակն ընդհանրապես, հատկապես փոքր արձակը, որի վարպետն է, գրում է պատմվածքներ, գողտրիկ մանրապատումներ, հուզաթաթախ, այսպես ռիթմով, և մեզ համար ինչ-որտեղ նորություն էր Հրացող եզերք վեպը։ Հրացող եզերքը իրական պատմություն է, սիրավեպ մի զույգի, որ պատահաբար հանդիպել էր այս մեծ աշխարհի հարյուրավոր ճանապարհների խաչմերուկներից մեկում, առանց հասկանալու, որ իրենց անցյալ ամբողջ կյանքը եղել է այդ հանդիպման նախապատրաստումը, և ավաղ առանց գիտենալու նաև, թե ինչ է սպասում իրենց հարյուրավոր ճանապարհների խաչմերուկում տեղի ունեցած այդ պատահական հանդիպումից հետո։ Սիրո ֆոնը Լեոյի և Ռենայի սիրո այդ պատմությունը, դա պարզապես ֆոն է, միանգամ ևս պատկերելու Ղարաբաղը, միանգամ ևս պատկերելու, թե ինչից ժայթքեց այդ Ղարաբաղի, Ղարաբաղցիների պորտկումը Ադրբեջանի այդ հայատյաց, այդ սանձարձակության դեմ։ Հերացող եզերք վեպը փաստորեն զուտ գեղարվեստական ստեղծագործություն չէ, հնարանք չէ, այլ իրական պատում է, իրական կյանքից վերցված դեպքերին, իրական հերոսներ, որոնց, չգիտեմ, գուցե անուններն են միայն փոխվել, բայց հնարավոր է, որ նույնիսկ չի փոխել, կոնկրետ ներ ինքը, երբ ներկայացնում է Ադրբեջանի մտավորականության այն տարիների սերուցքը, դրանք բոլորը կենդանի մարդիկ են իրենց իսկական անուններով, և Լևոնը աշխատել է այդ մարդկանց հետ, բազմաթիվ շփումներ ունեցել, ընկերական ջերմ հարաբերություններ է ունեցել նրանց հետ, միասին հաց պատառեն կիսել, ինչ որ թե այնպիսի իրավիճակ եղել, որ հոգեհարազատ են թվացել միմյանց, սակայն եկավ Սումգայիթի և Բաքվի ցեղասպանությունը, եկան այդ ողբերգական իրադարձությունները, և դրանց խմորման փուլից Լևոնը ամեն ինչ տեսնում էր սեփական աչքերով, ինքը իր վեպում նկարագրված իրադարձությունների առանցքում է գտնվել, ինքը այդ վեպի հերոսներից մեկն է։ Հերացող եզերք վեպը կոթողային աշխատանք է, կոթողային ստեղծագործություն է, ոչ միայն նրա ստեղծագործության մեջ, այլև առասարակ հայ գրականության մեջ։ Եվ պիտի ասեմ ի պատիվ իրեն, որ իրեն բավականին հաջողվել է իրականն ու գեղարվեստականը միահյուսել վարպետորեն, այնպես որ ընկալվի և բարձր գնահատվի ընթերցողների կողմից։ Դա մի գիրք է, որը Արցախի ոչ միայն 20-րդ դարի պատմությունն է վերակերտում հերոսների միջոցով, այլև առասարակ Արցախի ողջ պատմությունը։ Ես ուղղակի Լևոնի կողմից, այո, իրոք հերոսություն եմ համարում նման վեպ ստեղծելը, քանի որ ես ինքս էլ այդ թեմայով վեպ ունեմ, ես գիտեմ դա ինչ է նշանակում, գիտեմ որքան ծանր է աշխատել նման նյութի վրա և ստեղծել այն, ինչը ստեղծում ես։ Լևոն Ազյանը ինձ թվում է, կամ ավելի ճիշտ ես համոզված եմ, 20-րդ դարի հայ արձակն է ամփոփում, 21-րդ դարը նրա ստեղծագործության մեջ չկա, 20-րդ դարն է, ոչ միայն հայրենի գյուղի մարդկային ճակատագրերով, այլև Արցախի մասին իր պատումներով, Արցախի ճակատագիրն է առասարակ, նույնիսկ անձի ճակատագրի մեջ Արցախի ճակատագիրն է տրոփում։ Վերջին տարիներս ես այստեղ կազմակերպել եմ նրա գրքերի տպագրությունը, ինքս խմբագրելով դրանք, Հերացող եզերքն ենք տպագրել Անձրևից հետո, մանրաքանդակների և ասույթների գիրքը, իրիկնային աղջամուղջ վիպակների և պատմվածքների ժողովածուն, երեք գիրք եմ տպագրել, ընդ որում Հերացող եզերքը և հայերեն և ռուսերեն։ Ես դա աշխատանք չէ, որ ես կատարեմ, պարզապես դա վայելք էր ինձ համար, ես մեծ հաճույք եմ ապրել այդ ստեղծագործների նորից առնչվելով։ Լևոն Ազյանը
նաև անձնական մեծ կորուստներ է ունեցել, մեծ ցավունի հոգում։ Լևոն Աջյանը ողբերգություն ապրած և ժողովրդի ողբերգություն, իր ողբերգության, իր հոգեվիճակով անցկացրած մի անձնավորություն ու գրող է։ Ես հպարտ եմ, որ ունեմ այդպիսի ընկեր և մեր հայ գրականություն ունի այդպիսի արձակագիր, այդպիսի գրող։ Անկախ բնակության վայրից Լևոն Ադյանի հերոսները չնչին բացառությամբ արցախցիներ են, որովհետև այլ կերպ չէր էլ կարող լինել, ասում է Ադյանը, քանզի ես սնդով ու ամբողջ էությամբ այդ աշխարհի հարազատ ու հավատարիմ զավակն եմ, ու ինչ էլ որ գրել եմ կամ պիտի գրեմ, արել եմ ու պիտի արարեմ լոկ սրտիս կանչին անցալով, իսկ սիրտն իմ անդիմադրելի մողումով ինձ շարունակ տանում է դեպի հայրենի եզերք։ Հայ երաժշտական մշակույթի բարձունքներում կանգնած մեծանուն կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի ներդրումը անցյալ տարի դասական երաժշտության մեջ անգնահատելի է։ Նրա ստեղծագործությունները հոգեհարազատ և հասկանալի են աշխարհի բոլոր ժողովրդներին։ Նրա տաղանդը սիրված ու հարգված է բարձր արվեստը գնահատողների կողմից, անկախ ազգային պատկանելիությունից։ Արամ Խաչատրյանի մեծ արվեստի անկախտելի մասն է կազմում նրա կինոերաժշտությունը, որը պատմություն է դարձել արտահայտելով տվյալ ժամանակաշրջանի ոգին ու շունչը։ Կինոերաժշտություն գրելն ինձ համար եղել է դժվար, բայց չափազանց հետաքրքիր և շնորհակալ աշխատանք։ 1934 թվականին Համոբեկ Նազարյանը էկրան բարձրացրեց հայերեն առաջին հնչյուն կինոնկարը Պեպոն։ Հենց այս առիթով հանդիպեցին պոեզիայի ու երաժշտության երկու նշանավոր դեմքեր՝ Եղիշե Չարենցն ու Արամ Խաչատրյանը։ Այստեղից էլ սկսվեց բանաստեղծի և կոմպոզիտորի կարճատև ստեղծագործական համագործակցությունը։ Չարենցը մեծ դեր խաղաց կինոնկարի սցենարի ստեղծման և մշակման գործում։ Սցենարի առաջին տարբերակում Պեպոն երգի տեքստ չի ունեցել, սակայն կերպարն ամբողջացնելու, պատկերն ավելի հստակ ներկայացնելու համար Համոբեկ Նազարյանն առաջարկում է երգ գրել։ Համոբեկ Նազարյանն առաջարկեց գրել երաժշտությունը։ Ես նախապես չունեի երգի տեքստը, ասաց, որ տեքստը գրում է բանաստեղծ Եղիշե Չարենցը։ Ես լսել էի Չարենցի մասին և ծանոթ էի նրան, ուստի և առանց տարակուսանքի սկսեցի գրել երաժշտությունը, ասել է Արամ Խաչատրյանը։ Չարենցի ստեղծած տեքստն իր ոճով ձուլվեց կոմպոզիտորի երաժշտությանը։ 1935-ին էկրան բարձրացավ Պեպոն ու հնչեց Արամ Խաչատրյանի երաժշտությունը, որն այսօր համարվում է հայ կինոյի պատմության մեջ առաջին կինոերաժշտություն։ Երգը շատերի երգացանք մտավ, հնչեց տարբեր բեմերից որպես կինոյից դուրս առանձին ստեղծագործություն։ Այն Չարենցյան բարերի, Թիֆլիսյան կոլորիտի, Սունդուկյանական ոգու ճիշտ համակցություն է։ Այս երամիասնությունը ստեղծեց հայկական կինոյի երաժշտական առաջին հնչյուն ու երգը, որն այսօր էլ ընկալվում է խոր ակնածանքով ու ազգային հպարտությամբ։ Պեպոյի երգն իջավ էկրանից, մտավ ժողովրդի մեջ ու դարձավ նրանը։ Այնքան սրտամոտ, պարզ ու մաչելի, այնքան հարազատ ու մտերմիկ է երգը, որ ընկալվում է որպես ժողովրդական ստեղծագործություն։ Երգն առաջին անգամ կատարեց անվանի դերասան Հրաչյան Ներսիսյանը, այնուհետև սկսեցին կատարել հայտնի երգիչներ։ Դադաց ացրել Վայեն մարդուն Ով աշխարում Ալխի դադաց ացրել Ալալ մարդուն Սիրտն է ուղախ Չատատանի Վացելում Վայեն մարդուն Ով աշխարում Ալխի դադաց Հաղորդումը եզրափակենք Արամ Խաչատրյանի նշանավոր մտքերով։ Կարևոր չէ, թե ինչպես կտատանվեմ երաժշտական տարբեր լեզուների միջև։ Հայ կոմպոզիտորների հետ միասին մենք կստիպենք Եվրոպային և աշխարհին լսել մեր երաժշտությունը։ Իսկ երբ լսենք, կասեն, պատմեք մեզ այդ ժողովրդի մասին, ցույց տվեք այն երկիրը, որն այսպիսի արվեստ է ստեղծում։